No, you win. Սա տուն եմ սանում։ Տունը ինչքան կանաչ կա բեր։ Բեր։ Պատվալ իջացրա սաղ կանաչները։ Էս ինչ ես բերը, կեզ ասել էի, չէ, կանաչ բերես, էս ինչ ես բերը, կանաչ փող էի, չէ ասը բերը, փող կես ես կանաչը բերը։ Կանաչա, կանաչ ես ուզե բերել եմ, ինչքան կա բերել եմ։ Լսեայի մեկնոց ֆիշկա։ Սա կանաչ սնունդ է, առողջ սննդամթերք, որը վաճառվում է բոլոր սուպերմարկետներում կատնամթերքի բաժնում։ Ուրեմն տես, արկայա համոս կլասիկ, մութաբալ սմբուկով, իսկ նոր տեսականիում արկայա համոս բիբարով և մուհամարա։ Իդեպ գործում է նաև առաքում։ Առ, փորձի։ Լավն է։ Լավն է։ Դե ուրեմն ես 4 հատ կանաչը all-in։ Ինչ եղավ հետո։ Շոու, որտեղ հումորիստները լսում են հյուրի պատմությունը եւ գուշակում, թե ինչ եղավ հետո։ Ինչ եղավ հետո։ Ինչ եղավ հետո։ Ինչ եղավ հետո։ Լիլիթ Կարապետյան! Քեսետի մորը, կյանքից հզոր է, քեսետի մորը, լուսավոր է։ Ես երկը ուղղացած գրը։ Քեսետի մորը։ Չէ խոսքի։ Այդ վերջի լուսավորն է, բայց լուսավոր է։ Լուսավոր է։ Քաղաքական ակնարկները։ Կանել ես անեմ, էլի լավ եմ, երեխեք ջան։ Լավա տրամադրությունը։ Շատ։ Լի լսի, ասում են, вообще ասում են դու 90-ականների սեքս սիմվոլն ես եղել։ Հա։ Ասենք, խի հենց դու էլի։ Բայելով։ Չգիտեմ, Ասենք ելով։ Եկե հենց քեզ ասը, ով էր որ եկավ ասես Լիլիթ, դու 90-ականների սեքս սիմվոլն ես։ Ավելի ճիշտ ով առաջինը արեց։ Այդ արտահայտությունը։ Պիկա։ Լավն է։ Չէ, ես ուզում եմ հիմա Նորմալ է, այդ նորմալ է։ մեկին օրինակ բերես, որ այդ ժամանակներում կարող է։ Ախպե լավ կին էր։ Գեորգի Մինասյան։ Դե նայել այլ առումով էր էլի սեքս սիմվոլ։ Հարևիկ է Իսկ եթե արտահայտություն չեղե դու ոնց ես զգացել, որ դու սեքս սիմվոլն ես։ Ոնց է։ Ոնց եմ զգացել։ Չէ։ Չէ, սեն։ Ասենք Սերգեյ Քեգաջանին ամալադեց, ես ինչ դավա չի Հա։ Իշոր մեկը ասեց, լի, գիտես 90-ականների սեքս սիմվոլը դու պետք է հենց։ Դե դա ասելով չի էլի կարծում եմ։ Անչով է։ Անելով։ Իսկ ներկայիս սեքս սիմվոլը ով է։ Այդ ջոկել եք զամկնուտի կռուգա։ Ով ասեց, ասում է դա ասելով չի, անելով է, ով արեց, դե դա ասելով չի։ Ո՞նց ֆորմուլը։ Լավ, լի, քո կարծիքով, ճիշտ հարց տվեց։ Հիմիկվա սեքս սիմվոլը ով է։ Անդրե։ Իվետա Չէ, լուրջ պատասխան Իվետա Մուկուչյան, Իվետան շատ ցանկալի, լավ երգչուհի, հրաշալի ձայն ունեցող եւ համարձակ։ Իմ կարծիքով հիմա պետք է սեքս սիմվոլները Նիկոլ Փաշյան։ Միլիոն տուգան բան ավես չի։ Մի ասեք, հա, ինձ բաներ։ Լավ է պահ է, կախտերասա։ Լիլ, ֆանատներ ունես, չէ՞, շատ են ֆանատները։ Պատկերացնեք ֆան հանդիպում անի, էլի։ Սերանոցում։ Գիտես, որ
փոշտում որ թոշակ են ստանում։ Ու քիչ մարդ է գալու։ Կեսերի մարը լույսի վաստում։ Բայց գիտես քիչ մարդ է։ Հələ բանը իր ասում ասա։ Վերջերս աշխատանքի վայրում 16 տարեկան մի հատ աղջկա տարեդարձ են նշում, բայց մեր կողմից 61 է երևում։ Իրանց կողմից մենք հետևից ենք թվերին, 61 է։ Դիմացից 16 է։ Աշնորհք։ Ասում են պատկերացնում ես, սա նշան է, որ պիտի քո 61-ամյակը այստեղ էլի նշվի, էլի բեմահարթակին կանգնած է լինելու Լիլիթ Կարապետյանը ու ես չգիտես ինչի մտածեցի, հոմ ես Կաշեի Բիսմերտնին չեմ։ Լիլիթ Կարապետյան։ Ես քո մտքերն եմ պատկերացրել, նայես ասես ծիռվա ինձնից լավա պահպանվել։ Ինչ կա լիլ ուրիշ գործունեությունից ընդհանուր կյանքի։ Գործունեությունից լավ նորություններ կունենամ գործունեություն կա ամեն դեպքում։ Իհարկե, ես միշտ կամ։ Դա նայ, բանը, ես միշտ ուզեցեմ այդ անեմ, պրոստը հարմար առիթ չի եղել։ Ես քեզ ուզում եմ հրավիրեմ ապարելու։ Հա։ Քեժա։ Քի մոտ, ագոչ տաս։ Շատ լավ է կանգնած։ Նկարվում տանգում մենակ չեն պահում։ Արաբեշը կամաց։ Get չեն սիրում քեզ։ Կամաց, դե պրոստը նորմալ է սա Լիլի ջան, մեջ կա։ Ականջից չէ։ Չէ, ասենք Ականջից չէ։ Այկը դու հասկանում ես, հիմի հենց նոր դու ին երազանքն արեցիր այն, որ վերջում ցնց ինչ-որ sense ֆռացիր ու Ախի մենակ ին երազանքը, հորս երազանքը։ Ապուս երազանքը։ Մեր ապի հարևան անգարեն երազանքը։ Խանութի կասի շողիկ ծոցայի երազանքը։ Չէ, ասում եմ, չէ։ Բայց դա ինչ է ասում։ Այն ժամանակ տենց բաներ չկային։ Տանգոն մենակ չեն պարում, էլի։ Արա մինչև այդ մենակ են պարը։ Явно очевидный տեքստ էլի տանգոն մենակ չեն պարում, ասում։ Շատ очевидный։ Նարդին մենակ չեն խաղում։ Բայց մենակ դարա։ Սեքսը մենակ չեն անում, գիտես։ Չէ՞ որ ամենից ամեն ինչն էլ մենակ լինում է։ Չէ, Իր պատմություն, ունես ինչ որ հետաքրքիր պատմություն, որ պատմես մեզ այսօր մեզ։ Պատմություններ շատ ունեմ, բայց Կարա սաղ պատմես ինչ ան, այսօր։ Չէ, մի քանի օր պիտի նստենք։ Բայց դες համար մի հատ շատ ավելի հետաքրքիր պատմություն ունեմ եւ Ձենը որպեսզի մեր տարիքը երիքում է այդ ամեն ինչը լսելու համար։ Իսկ թվում է պատմությունը ձեր տարիքի է։ Քո ձենը նենց գրավիչ է։ Իսկ թվում է որ դու Իսկ թվում է որ այն ամենայն ապուշ երգը, չգիտեմ ինչ որ ծմերպապ ինչ կա երգեն տոներն են մոտեն։ Պատրաստել ենք մենք նոր տարվա հանդեպ։ Պատրաստել ենք մենք։ Դիմակների պահն է լավը։ Փչալու Լիլիթ Կարապետյան ձեր պատմություն։ Ես սկսեմ պատմությունս։ Այո։ Դե Կարող եք ավարտել։ Վերջում կավարտ։ Երրորդ ընթացք է։ Վերջում բոլորս ավարտելու ենք։ Դեպքը եղել է դեռևս այն տարիքում, դրա համար եմ ասում ձեր տարիքին համապատասխան 13-14 տարի։ Լիլիթը կապակեց։ Պետք է նոր եք, հասկանում եմ արդեն տարիքը մոտենում է, վերջին ուզում ես սա խոստովանել։ Չէ, երեխեք նենց եք ասում, յանի ես մի 60 տարեկան եմ։ Այսքան էլ մեծ չեմ, Մի քանի տարեկան ես։ Շատ փոքր։ Աղջկանց տարիք չեն ասում։ Չէ, ես հանգիստ կարող եմ ասել 45 տարեկան եմ, որը ես կարծում եմ, որ շատ մեծ չի։ 45։ Դա ծափար են 45 տարեկան Լիլիթ Կարապետյանին։ Ես 5 տարուց կգաս 50-ով խոսեմ։ Մի բան էլի հարցնեմ, դու եթե իհարկե, չէ լավ, չհանրայնացնենք որտեղ ես ապրում, բայց մեծ շքեղ տանում ես, մի հատ վատ փեջ է պահում, որ փլեջ ուտի վրան։ Այ չէ։ Շատ կուզենայի, բայց սեքսուալ վիճակով սես գնում տուն հանում ասենց շորը, օբրեզա ջոգի, սենց հանում։ Արա սիմպտոմ չէ էլի մենակ։ Չէ, սենց բանկա է, սենց դնում է։ Ենքան հինա Տիգրան մեծի պորտը ինքն է, չէ՞ կադրել։
Որ Տիգրան օրիստե։ Տիգրան արիստե արա։ Լավ, Լիլ, սկսի։ Էլ չընդհատեք, որովհետև Խոսք ենք տա։ Դեմքերից երևում է, չէ՞։ Ես մանավանդ իրա։ Մանավանդ ես ոնց կարամ ես Միթե նկարագրեմ մինչև այդ դեպքը։ Вообще չեմ ընդհատել։ Դու գիտես ստոպ արա։ Մոգական ուժով։ Если что, Դոյան ստոպ ասա, մի րոպե Լիլիթ։ Բայց դեպքում դե տարիք արդեն անում, մի րոպե Լիլիթ։ Ես հումորի մեջ ես համարում եմ, որ հումորը պիտի ազատ լինի։ Պատմությունը։ Այո, պատմությունն է արդեն, չպատմեմ։ Մի խոսքով, արդեն 13 տարեկան եմ եւ գնում ենք շրջագայությունների։ Չէ, մի րոպե, ուր եք գնացես։ Մենք Հայաստանի բոլոր մարզերով գնում ենք շրջագայություններ, արդեն ունենք մեր սեփական կասետը, որը ուներ 15 եթ։ Ունենք մեր սեփական կլորեն մեծ։ Արա 90-ականների չկար, չէ՞, տենց ֆիլմեր, բաներ, որ ասենք մարդիկ նայեն, Չէ, կար, բաններ, սերիալը գնում կասետն էին վերկանում Լիլոյի ոնց փուճուր նկարան, չէ՞ կասետի վրա, տենց։ Հա, տենց, հա։ Ասում ես Գսել եմ արե։ Մենք արդեն ունենք մեր կասետը, մեր մատիտը։ Այո, մեր մանիկյուրը, այդ ամեն ինչը որ կտրվում էր, կպցնում էինք մանիկյուրով։ Մի խոսքով։ Կասետ մատ։ Եվ ասեմ, այդ կասետը մենք ձայնագրվել էինք մեր տանը։ Էմա Այդ ժամանակ Արա մենակ ինուղերն ալ լավ ուրիշ կողմ, մենք այդ ամենն արել ենք մեր տանը։ Առաջին անգամ ինձ մոտ 13 տարեկան էի։ Չէ, լավ աղաս, այդ քո պատկերացումն է։ Հովհարային անջատումների ժամանակ էր, մեզ արդեն թույլ տվեցին ալավերցի եմ, եթե չգիտեք։ Կարող ես կասետ։ Ճոպանուհուց Ես մենա այս ալավերտ չեմ պիովական չէ։ Ոնց որ մուշերն ու տաշեղը տարբեր բաներ ասել։ Կները սակեր։ Բայց սովորիսն է։ Դες մի ձեռնբերս ես չեմ գալիս։ Այսքան գնացել եք ռայոն։ Այո, Ամեն աղասը ամեն հնարավոր բանալու շատ կողնի։ Ասենք Երևանցին, ասենք մարզին ռայոն են ասում։ Դու ալավերցի։ դե ռայոնն է, էլի շրջան ռայոն, ինչ կա։ Քո միակ ռայոնը էտի ռայո Վալեն կանոն կարա։ Մի խոսքով հերթական շրջագայությունն է 25 օր պիտի ալավերտուց բացակայենք։ Մայրս է, ես եմ, եղբայրս է ու մեր խմբի տղաները։ Ինչով եք գնացել ձիերով։ Ավտոբուսը էինք վարձել, գործիքները տեղադրում էինք ավտոբուսի մեջ ու այդպես եւ պատկերացրեք երեխեք, որ օրը 3 սեանս համերգ էինք ունենում ու 3 սեանսն էլ լեփլեցուն, կենթանի հնչողություն։ Ես է 13 սոլդատ չէ, չենք է պատկերացնել։ Այս վաղ Instagram-ը story անես լեփլեցուն։ Եղեգնաձոր էր երևի, հասել էինք արդեն Եղեգնաձոր։ Բաց տեղ սենց ինչ-որ չոլեր։ Կուլտուրայի պալատներ էին, պիոներ տներ էին, իրենք Կուլտուրայի պալատ։ ասենք հիմա ոնց որ համալիրի Առաջ գիտես ոնց էին կուլտուրայի պալատում հələ հəl։ Հələ հəl։ Դավայլա։ Սա մեր կուլտուրայի պալատն է, պլակատները, բաներներ, ամեն ինչն է։ Սա դալին։ Այո, ինչպիսի գեղեցիկ։ Սա Սունեկ է ավարյային տվել։ Լիլիթն է գալիս։ Լիլիթն է գալիս, Լիլիթը ամու հացա։ Անցեք։ Գալելետեգա, Տենց են ու վերջին Այդ պարտադիր էր։ Լիլիթի բախմելը, գոչ։ Նույնիսկ տեղեր էին լինում, որ շփոթում էին, չէին պատկերացնում, որ 13 տարեկան աղջիկն է Լիլիթ Կարապետյանը, մտածում էին մայրս, հա։ Միշտ ասում էին Լիլիթ ջան, բարև ձեզ, մամաս ասում էր, ես մայրն եմ, ես Լիլիթը չեմ, Լիլիթը ինքն է։ Մաման խոսում էր ինքը բերանը բացում փակում։ Նա այդ ժամանակ արդեն ճիշտ էինք։ Միերա տենց է։ Հերթական ուրեմն շրջագայությունն է, գնացել ենք չեմ հիշում։ ճամփորդություն։ Կոնկրետ չեմ հիշում, որ քաղաքում ենք Հայաստանի ու Մենակ է, բայց հիմա Հայաստանի մեջ Հայաստանի քանի հոգով էինք։ Տելեֆոնով գնացել է։ Ես, մամաս, եղբայրս եւ մեր խմբի անդամները։ Պիկնիկ եք գնացել փոխել էլի։ Ես էի երգում։ Լիլիսկ որ գնացել եք քաղաք, էտի հիմա Հայաստանի սահմանում, հա, թե չէ։ Կարծես Եղեգնաձորն էր։ Հա։ Հա, հələ Հայաստանի սահմանում։ Դեռ այո, հա։
Իսկ քո համերգները ո՞նց է ընդհանրապես անցնում։ Այդ արդեն դու շատ տեսած կնես, ես պատկերացնում ոնց է իր համերգներդ անցնում, ելնում է երկու մաս, ասենք Սիրուշան, այ Սիրուշան, մալաց Սիրուշանը, հա։ Սեզան Մարկանը, այ շատ դավա, Սեզան Մարկանը, Արման Բարդիմյանը, գնա տղա ջան։ Լիլիթ Կարապետյանը։ Ախում եմ։ Արման Բարդիմյան։ Երկի ոչինչ։ Լիլոին sense համերգների սաղին նկարում են, պրոստը Լիլոին sense zoom են տալիս։ Այս ժամանակ կամերա չի եղել։ Հա դե մեծերից էլի։ Բարմաշկա կամերայի Կար, բայց կար հարսանիքները ինչ ոնց էին նկարում, հա, մեծ։ Ինչ անշասես կամերա կեր ասում։ Դες կամերա։ Միջնադարի նկարիչներն են նկարում։ Գնացինք մտանք կուլտուրայի պալատ։ Սենյակ չկար, պալատի տնօրենը։ Պալատ, կուլտուրայի պալատի սենյակ չկա։ Կազակին է եղել։ Ինչ պատմե։ Տենց է ֆորմատը։ Հա, էտա։ Ձայնը դգա։ Լավ։ Հենա սաղը սուսեք մի հատ Լիլոյի ձայնը լսենք։ Ձայնը որտեղով եք։ Այս պայքակ ասի Լիլոյը, հետո ջոգաչա։ Բերանը փակա։ Չէ։ Լիլ օրինակ այն ժամանակ ես որ նայում էի քո, այն ժամանակ չէ, հիմա նայում եմ քո վիդեոները, այն ժամանակվա հա միշտ։ Դու մի հատ շատ հավես բեմական հագուստ ուներ, ոսկե աշնան ժամանակ սպիտակ սենց մինչև հիմա պահում ես այդ հագուստը։ Էտա պրոստը Դա չեմ կեղտոտն պահում, բայց մեր բակում եղած Տիգրովի այդ բլուզը պահում եմ։ Տուրգենևի երոսու։ Իսկ ասեմ լայտ աֆեկտից կարաս գնաս թույն շորեր հագնես, վերցնես ու ավելի կրկոտ կլինես։ Շատ լավ գներով հիանալի հավաքածու կա այնտեղ, նաև երեխաները կարող է գնալ այցելել Light Affect, շնորհակալություն կտակ փողոցը։ Լիլ շարունակ։ Քանի որ հանդերձարան չկար որպես այդպեսին, տնօրենը իր սենյակը Լսի, որ հետո կարենաս վարյան չասած, լսի, որ հետո կարենաս։ Հա, բայց ճիշտ ասում, չէ՞ իրար հետ։ Ամենախոր ուզվա կպնի էլի։ Կուլտուրայի պալատում Փոխվելու սենյակ չկար, կամ էլ կար, երևի այդքան լավը չէր։ Ռազմիկ Ձյաձյան տնօրենն էր։ Պատերը բաց էր, չէ՞։ Ինչ անկարած գաս իմ սենյակում։ Տարավ իր սենյակը։ Ինչ Ձյաձյա։ Հա, ճշտով։ Ռազմիկ Ձյաձյա։ Լավ, մի րոպե, սուսեք տղեկ։ Ռազմիկ Ձյաձյան իր սենյակը տրամադրեց մեզ, ես ու մայրս մտանք, շորերս դասավորեցինք եւ այն ժամանակ հիմա չգիտեմ այդպիսի բաներ կան, ինչ համերգից զարգացել դες բաները։ 3 անգամ պիտի զանգ հնչի, չէ՞։ Այսինքն զանգում։ Մի րոպե։ Առաջին զանգը, որ մնաց 2 հատ, որ համերգը սկսում է։ Հերոսի պետք է զանգի։ Ոչ, ինչ որ ես իմ ինչ զանգ էի։ Գոնգ են խփում։ Դպրոցի զանգը ոնց նախազգուշացում է, որ բոլոր մարդիկ ովքեր եկել են տարածքում են, մոտերքում են, հավաքվեն գան արդեն դահլիճ, որպեսզի համերգը տեսնեն։ Նոյան տապանել են դες կանչում են։ Այդ գյուղապետն ասա ցվրվեք, հենց Լիլիթի հերթն եմ, ես զանգը կտամ չգա։ Բայց մենակ իմ համերգն էր, Լիլիթի հերթ չէր։ Դե, բայց դու սենգալ չէ ծխեն գային։ Հա։ Արա լավ, արա։ Ես ուղղակի ծխելու եմ ժող, չգիտեմ ինչ եք մտածում։ Մի խոսքով, հետո դե բնականաբար 13-14 տարեկանում ավելի ինքը էսպես համերգից առաջ բնական կարիքները պիտի հոգաս, որպեսզի այդ բառն էլ չասեմ, այն ժամանակ այն տարիքում կարող է ասել փոխարինեմ այդ բառը խոսքի ծաղիկ բառը։ Բայց ո՞ր բառը։ Որ գնում ես կարիքներդ հոգալու։ Շիշիկ է, այո։ հա, շիշիկը համաչում է։ Ապետ տահաճ բառը շիշիկ։ Դե եթե այտենց, հա, ուրեմն մենք էլ բանը հակառակը կանենք։ Ծաղիկներ բառը փոխարինենք չիշիկ։ Վայ, չէ։ Բայց ինչ ձև եմ, որ հասանիք ա գնում սենց հասն այսպես թամադեն ասկա 3, 2, 1 սենց հասուսես չիշիկը շպրտում մեկը սենց Կամ հարսնակուրը փեսուր ասես մա չիշիկ ա կպցում։
մտցնում ես կողմը։ Արա չէ, դասարանով գնում են ավտոբուսով, դասը վարորդին մոտենում ասում ստեղ միտեղ պահեք մի քիչ չիշիկ հավաքենք։ Ավել ծաղիկ կանենք։ Մարտի 8-ին չիշիկ են, չէ՞։ Կամ պատկերացնում եք ԱԼՄ Տիգրան Կարապետյանը չիշիկներ։ Տատը տունա մտնում ես բանաս մասած կերնես մերնեմ ջանի սայսես չիշիգա տատին բերե նա չիշիգով չայ սարքե մատ խմի ովացի մերնեմ ջանի ու ֆիլմերի գլուխ հիվանց տղա խաղա Պրոստը նստի Ինք արդեն խաղում է։ ֆիլմը այ տղա գիքոր չիշիկ կովը սատը Լավ է, շատ։ Չիշի ծաղկեմ վրե թե Շոժի իստմա պետ չեր փոխել ծաղիկով, չէ։ չիշիկ գնարել է սավիրա Բայց դու կհիշես, որ, չգիտեմ, Վանաձորում էլ են չիշիկին փիշիկ ասում, թե մենակ ալավերդում։ պատասխանի եթե դեղինա Չէ, մեզ մոտ գույնը կապ չունի։ մեր մոտ գույնը համը մեշի կալորիականությունը չի եղել փուճուր ապստեն վախեցել երեխեն մար չիշիկ տվեք խմի ու այդ երեխեն դրանց հետո այն որ սիրտն է պայթեր չեր Բայց վախեն տեսնես իրոք բարդ է։ վախեցել ես բան Արաբեր եմ որ բան առում, ասես մի հատ չիշիկից հոտ քաշեմ։ Հոտը զգամ։ մարտի 8-ին այդ չիշիկի գնա ինք բան գլխի տա տալիս ընկերուին չէ ինքս չիշիկ ես բերում այդ նորմալ են ես են դերի չիշիկների ծախսերի չիշիկ Հոլանդական չիշիկ։ Այդ եղել է որ 101 չիշիկ նվիրես մի հատ չկա Միանալով չիշիկներ են, էլ ոնց երկար Այդ չէ ընկերու դրանդեմը չիշիկ ես բանանեմ գիշերը եկալու է շպրտում է չիշիկ։ Շարունակի ոսես գնամ մինչև մյուս տարի չիշիկ Ոնց որ չի ստացվում։ Լավ լի, ավելի լավ Կյանացնենք ավելի լավ չիշիկ ասենք, չէ՞, ծաղիկ չենք նույն Չիշիկ։ Լավ, էլ այդ բառը կարծում եմ պետք չի գալու։ Մենք գիտենք ինչ է խոսքը, հա։ Մի խոսքով մտանք Ռազմիկ Ջաջյան սենյակը տվեց, երեխեք մտքից թելը կտրվում է։ Մի քիչ պատմեմ նոր սենց էլի Մենակ դու ինձ ասա որտեղից է կապ Աղասի ստեյց Եվ կենթանի համերգի ժամանակ ջուր պարտադիր պետք է գալիս, որովհետև կոկորտը չորանում է, անտրակտի ժամանակ գնում ես հանգստանալու հաստատ ջուր ես խմում։ Մի խոսքով, ի սկզբանե որ մտանք։ Ինչի ժամանակ անտրակտ։ Հանգստանալ բառը Այնտրախտ թիմ կա, չէ՞, մի հատ եւ դուք իմանաս։ Այնտրախտ Ֆրանկֆուրտ, կուլտուրայի պալատ, Կուլտուրայի պալատը իրար հետ վաբշե չեն բռնում, է։ Սա ռազմիկը բռնում է, հա։ Ոնց որ Հայաստան ու ազգային ժողով չեն բռնում։ Հա, այդ չի բռնում, բայց Դու քայլում ես փոքրի վրայով ու դա միշտ չի բռնել։ չէ, ժամանակին բռնել է։ Լավ, լիլ։ Եվ Օ, եթե քշկիրա քեզ պատմում։ Եվ Ռազմիկ Ջաջային ասեցինք, որ մեզ ջուր է պետք, հենց սկզբից, որ նոր մտել Բայց Ռազմիկ Ջաջյան կրկոտ էր, մենակ ճիշտն ասա։ Մեծ մարդ էր, ինձ համար ինքը պապիկի, նույնիսկ պապայիս տարիքին չէր, ավելի պապիկ էր, էլի գալիս։ Պապիկի տարիքի, բայց դե Չէ, ինքը արտաքինով էլ չէր համոզված։ Հիմիկվա քոթա էր։ Շատ հին էր, հա։ Դե մեծ մարդ էր, այդ ժամանակ ես 13 տարեկան էի, ինքը երևի 50 քանի 60-ին մոտիկ մարդ։ Աչկա Ռազմիկ Ջաջյան։ Այսինքն պապիկ է։ Ասես Լիլոյին է տեսա մինչև մի սաղը։ Չի մեռնում։ Հավատում եմ որ մի օր հետ է գալու։ Ինքը կմեռնի է դու ես։ Ասեց ես կգնամ ջուր կբերեմ քեզ համար, որ համերգի ժամանակ դե ինքը ուզում էր ամեն ինչ աներ, որ իրա Կուլտուրայի պալատում ամեն ինչ շատ լավ անցներ Լիլիթ Կարապետյանը գող լիներ։ Սենյակ վերջը կա։ Իրա սենյակը տվել է, մենք փոխվում ենք իրա սենյակը։ Կարող է մեռավ չհասցրես։ Մի խոսքով ռազմիկը։ Փոխվեք Լիլիթ։ Այ բալա ես մեծ մարդու բաներ եմ տեսել։ Չեն նայ մարդիկ ջան փոխվի։ Արաքսիա Վարդերեսյանը որ եկա։ Այ, հա։ Արաքսիա Վարդերեսյանը։ Եդնա Հարցրեցինք որտեղ է այդտեղ պետքարանը։ Ասեցին շենքի։ Մենք ուզում ենք որ մտա այդ նույնիսկ զուքանի վալնան գա։ Շենքից ասեցին շատ հեռու է։
Արագացի գագաթին։ Այսինքն զուգարանը շենքից հեռու է։ Զուգարանը շենքից ահագին հեռու էր գտնվում։ Կողքի մարզում է։ Շոլերի միջով Գնացեք տուն, մտեք հետ կգաք։ Ունայ առաջին ես քեզ ասեմ, եթե չալար էր քայլեր, կարող է հետո վարչապետ դառնալ։ Դրա առաջին օրը անձրև է եկել շատ ու խոտեր են։ Շենքից մինչև զուգարան բարձր, սենց բոյով խոտեր են։ Ես էլ արդեն Ոգիք ծխիկ։ Չէ։ Ոգիք իրար սենց ծեծում է։ Չէ, էդի ծխում են, չէ, հանգիստ մի րոպե։ Էդի դրանից հետո Ես հաղորդումը չի։ Լի լավ, մի րոպե, այսինքն զուգարան չէի կարա գնայիք, որտեղ տենց թփեր էին ներկա։ Որովհետև համ շատ հեռու էր, ես արդեն բեմական հագուստով էի, դրան գումարած մի օր առաջ ուժեղ անձրև էր եկել, այդ օրն էլ էր եկել։ Թացեր, խոտերը թաց էին, ես ուրեմն շատ սիրուն բեմական հագուստ ունեի, ինչ որ սենց։ Այս նույն շորերով էր։ Չէ։ Ահա չես դահակել։ Կարճ շորտիկ էր վրայից յուպը չկար, ավելի ինքը աղջկական, մանկական, դե 13-14 Աղջկական, տղա ես եղել, դի հակել ես դարել ես աղջիկ, ասում ավելի ավելի աղջկական։ մաքուր ինչ որ սիրուն բաներ էին, էլի մի խոսքով։ Գլամուրնի Բայց այդ ժամանակվա շատ ինքը այսպես երևացող ճաշակով չէի կարող ես գնալ, քանի որ կթրջվեր սև բաց վարդագույն ինչ որ այսպես խաղիկներ։ Դոյան շատ ինֆորմացիա միտո, էդի ինքը Արդեն առաջին զանգը հնչեց, մի քիչ հետո պիտի հնչի երկրորդը եւ երրորդից հետո համերգը Երրորդը երկարն էր, 15 բուֆետ կարայք։ Բուլկի։ Արդեն այնքան վատ եմ Կարենը մտավ սենյակ, ասի Կարեն լավ չեմ ասեց, լավ էլի լիլ դու էլ սպանեցիր էլի, համերգ չկա, որ ինձ սենց նեղ վիճակի, Կարենը եղբայրս է, նեղ վիճակի մեջ չկցես, հիմա զուգարանը շատ հեռու է, լավ արի գնանք, ուրեմն ես այդպես բեմական շորերով, այդ թրջված խոտերի միջով խեղճ աղբերս ձեռքս բռնած Աղբերը ցես մի թուրն էր, չէ՞, ցես խփում էր խոտերը, ցես դու քայլում եք։ Անցի մեկ է տարզանա մոմենտ ցենց անցնում, բան, ինչ անուշադրություն մի դարձար, մենք համերգ ենք։ Որոշեցիք գնանք։ Որոշեցինք, որ գնանք, որովհետև Կարեն Կարապետյան։ Այո։ Եղբայրը։ Մնար էլի ինքը։ Համերգը, վայ ես փոքրիկ միջանկյալ բան պատմեմ։ Տղաս Կարեն Կարապետյանը։ Ուրեմն Արխային պատմի, այս ժամանակ մենք գովազդ ենք դնել Հիմա ինքը Դիլ եղել է որ տղուկ քնցնես, երկես որ քնի 10 րոպե հետո ասի մամ կարամ քնեմ թե էլի ես երկելի։ Տղայիս համար չեմ կարող երկել, որովհետև իմ տղան ծնված պահից սիրել է անգլալեզու երկել եւ ավելի ուրիշ տեսա։ Մի խոսքով մի քիչ շեղվեմ այդ պատմությունից, տղաս ուրեմն դպրոցում բոլորը ասում են դասընկերուին ինչ որ տանը ասում է, «Վայ, ես գիտեմ մեր վարչապետին, մեր դասընկեր Կարենն է Կարապետյան», այդպես հումորներ անընդհատ անում են։ Հետո արդեն Նիկոլը Փաշինյան, Էդա երկրորդ տղաս։ Տղաս ծնվել է հունիսի 1-ին։ Բոց էր ապրում, մենք ստե շեղված ես լուրն ես, ստե բոց էր ապրում։ Չի ազդեմ ջոգին ընդ ինչ է։ Տղաս ծնվել է հունիսի 1-ին։ Տան ազգանունն անձ է պատմում։ Իսկ թվում է էլի Կարեն Կարապետյան։ Ինտրիգա է, էլի։ Հենց հավայի բաներ։ Պարզա։ Սենց ինչ-որ բան ամուկ եկավ։ Բայց շարունակ իլուչը պատմությունը պատմից հարատել։ Մի խոսքով հասանք մենք զուգարան, պարզվեց զուգարանը փակ է, չի աշխատում։ Արդեն այդպես համերգային հագուստս թաց, էլի հետ ենք գնում։ Ջունգլիների մեջով հետ եք եթում, դե դիետավը կռիվ անում, տանգերով անում, լիլոյն կեթում են արդեն։ Երկրորդ զանգն էլ հնչեց։ Ու արեցի։ Մաման արդեն էսպես շատ վատ վիճակի մեջ, ասեց մենք քո ձեռքը կրակն ենք ընկել ամբողջ կյանքում։ Շուրանների բարը։ Ճիշտ ասում, հա։ Կարողա դու մեր տնից ես եղել ու ես եղել։ Մամ ջան։ Ինքդ խոտերն ապրում։ Եթե մի գրգես այպես էլ է։ Մի խոսքով դուրն էլ Ես իշքան են մեծացել։ Լավ, աղա ջան։ Երկրորդ զանգն էլ հնչել է,
վատ վիճակի մեջ ես որ եկա արդեն հագուստս փոխեցի, որովհետև համերգի ժամանակ 3 հագուստ պարտադիր փոխում էի, շոու էի անում, էլի։ Այն ժամանակ շոու էի տալիս։ Մի խոսքով երեխեք փոխում թե գոնե գրիմորկում փոխում էի նորից ասում եմ տնորենի սենյակ։ Բայց ժողովուրդն այնտեղ է։ Լևոնը կանախապած Լիլոն տակը Չէ, փոխում։ ժամանակվա այդ բաները չեմ ուզում լինի, որովհետև փոքր 13-14 տարեկան է ու ինքը ուրիշ տեսակի ժամանակաշրջան էր։ Մի խոսքով դուրը փակ, անելանելի վիճակում, եղբայրս տղաների հետ այնտեղ Կարենը ես արդեն պատկերացնում եմ ինչ ստրեսի մեջ ա որ գիտի ես շատ վատ վիճակում եմ ու ես չեմ կարել ոչ մի ելք չունեմ ես ու մամաս այսպես իրար ենք նայում մեկ էլ տեսնեմ արդեն նկատեցի տեսնեմ այդտեղ սենյակում լվացարանա դրված եւ լվացարանի այդ օճառի տեղը որ կա օճառից կողքը այդտեղ օճառ չկա դրա փոխարեն բաժակ ա դրված Բաժակ։ Դες բաժակը քսի ձեռներից փրփրցելի։ Չէ, ինձ լվացվել պետք չէր բնականաբար, չէի կարող բնականաբար լվացարանի հետ չէի կարող կապել այդ ծաղիկ անել process-ը։ Լվացարանը չէի կարող կապել կյանքս։ Միանգամից բաժակը որ տեսա, ես դե երեխա եմ 13 տարեկան, ուրիշ ելք չկա։ Ես ու մաման իրար նայեցինք, ուրիշ ելք չունենք, բաժակը սիրուն վերցրեցի ծաղի կարեցի մի քանի անգամ արդեն քանի ժամ է ինձ է ծաղիկն է բաժակի մեջ հա բուկետը որ սես թափեն աչուց Յադ հազ սես Չէ, դե չեմ հիշում ինչ է Չէ, ձետ այդ արկիր ոնց է ինքը ասենք լծվել է, չէ, ոնց է հաջորդ Ասել այդքան պայել է լծվել է, որ ծաղիկը լծվում է, լվացանի տակ ես լծնում Լացյակ ինքը մտել է արդեն Սուրճս Մենք միջև բեմ մտնելով դու բեմ չես մտել, չէ? Ես ձեր սենյակ մտել էի, բաժակներ կար Արա, բայց մեր մոտ լվացարան կար, բաժակ չէ։ Մեր մոտ լվացարան կա ճիշտ է։ Ու պրիտոմ ես քեզ ասեմ, որ ինքը մտավ մեր սենյակ, մի մոմենտ այդ հայացքը եղավ։ Չէ, լավ լի, իրակ ճշտով բաժակի մեջ։ Դե հա ավարտվեց այդ պահը ես ու մաման Իմ կարծիքով Լիլիան Ձենից է արդեն լրիվ ուրիշ Իմ կարծիքով Լիլիան մարկացից է, որ կոֆի ապարատից 50 դրամ մկցում դատարկ բաժակը հանում։ Իր համար եմ Չէ, շատ պետք է ակցիաներ կա, բան, գնիր 3 շիշ կոկա-կոլա, ստացիր բաժակը նվեր։ Իր համար է, չէ՞ կարծիք։ Սարճից արժի օգտվում։ Արա հենց հիմա այդ բանը տնօրենը գիտես ոնց է նայում այս հաղորդումը։ Արա Լիլոս արա։ Խնդալու ենք էլ որ մենակ այդ գյուղում այդ մի բաժակով, մենակ այդ մի բաժակն է, չէ՞, սա գյուղի այդ բաժակով խմել է։ Բայց որպես սուվիներ պահել ես բաժակը տունը, սիրուն սենց պաստավով։ Բայց դրանց հետո խասյաթ հա դարել մոտ։ Այսօր չհամոզվեցի։ Ապա դա ո՞ւմ զուգարանը սստենում է։ Լիլան ունի տազի գյուտը որ արել է։ Իսկ բաժակներ։ Ասես ձեն էր անի։ Ուտեն։ Այդ զուգարանի վրա նստավ, բայց բաժակը մեկը դնում է։ Որ ապահովել մի էլի մեկը։ Ես ավսավ չեմ հավատում ջոգի այդ իրական։ Իմ մոտ մի քիչ շոկային է, հիմա։ Բա հետո Շարունակի։ Դեմքը բաժակի նման ազգուշեղի։ Այդ չէ Լիլոն ասես Լիլոն մոտ հերբիտ գրաֆինկա է անում։ Ուրիշ բան է կանում։ Ձենը լավ։ Հետո արեցինք անմեղ մարդկանց դեմք ընդունելով, բայց ինքներս մեզ անընդհատ Նոբը դու մենակ չէ։ Նախատ ես ու մամաս ենք, մամաս օգնում էր, չէ։ Մամաս օգնում էր։ Չէ, մամա, լի, հիմա արի, բայց Լիոն գայսես, ապ։
այդ պայն այդ ռազմիկ ձածանա բաց խոսք Լիլի ջան Չէ, բայց հետո պիտի լսես։ Հա, լսում եմ։ Արդեն ամեն ինչ նորմալ է, հնչեց երրորդ զանգը, որ պիտի արդեն վազելով հասնեմ ետնաբեմ, որ համերգը սկսում է, մեկ էլ դուռը ծեծեցին, բարձր։ Տենց էի ծետում։ Հա, շատ շաման ասեց, ով է, ասեց։ Յանին եմ, էլի նոր մխտրում են բաժակը։ Լիլի ջան, բացի, էս կարևոր է երեխեք, էլի նա կենտրոնացեք։ Լիլի ջան, դուռը բացի, Ռազմիկ Ձյաձյանա, բացիր ցավդ տանեմ, դու տես Ռազմիկ Ձյաձյանի լավ ջուր ա բերել քեզ համար։ Նայ լավ չի շիկա։ Չէ, ընդ արդեն մենք հանգիստ, հա, այդ թափել ենք, բաժակը դրել ենք, դրանից հետո երրորդ զանգը հնչեց ու այդ պահին Ռազմիկ Ձյաձյան եկավ ու մենք է հիշեցինք, որ ջուր ենք ուզել իրենից, էլի, որ ընթացքում խմեմ։ Բացի, տես ինչ լավ ջուր ա բերել քեզ համար Ռազմիկ Ձյաձյան։ Ջուր ա ուզել։ Սադիս տախտեր ես մարդը։ Դուրը բացեցինք, Ռազմիկ Ձյաձյան շատ սենց որ լիքը սենց շպիտով լավ մարդեր էլի ջիգարով։ Չիշիկներով սենց։ 3 լիտրանոց բանկ են ձեռը, գրաֆին չէ, բանկ է։ Սամագոնը ձեռը։ Բոչկա ասում։ Մտավ ջուրը ձեռը։ Ու ասես դու տես քեզ ինչ լավ ջուր եմ բերել։ Խնդալու ասած թխված։ Տես քեզ թխված եմ։ Սկալա ջուր։ Ես գալի ես անուշ ջուր տան։ Հիմա ասում եմ։ Ինչ եղավ հետո։ Դա Պետք է որ Սափար է։ Այսինքն դες կրճատ պատմեմ։ Դու ինձ կուղես, եթե տեղ սխալվեմ, որտեղ հնարավոր է։ Լսել եք, որ պատմում ես։ Դուք կարծեմ բան չեք լսել։ Ես օրինակ կադեն էի տենում, ձենը չէի լսվում, մի հատ պատմի ջոգ եմ ինչի մասին։ Մի խոսքով Լիլիթը գնում է շրջագայությունների ողջ Հայաստանով, կուլտուրայի պալատում է ձեր համերգը, իրանց համերգը կուլտուրայի պալատում է, Լիլիոն հագնվել է զգեստով իր բան մտել է սենյակ, Ռազմիկ Ձյաձյայի սենյակ։ Ռազմիկ Ձյաձյայի սենյակում փոխվում է ու մարդը զուգարան է ուզում։ Մի հատ գեշ կեղտո ճամփով այդում հասնում է այդ զուգարանի մոտ փագալ։ Էլի այդ խոտերի մեջով բանով հետ է գալի, մտնում է սենյակ ու ասում է լավ դե ուրիշ երկ չկա բաժակ է տենում ու ռակվինայի մեջ չի կարա անի բաժակի մեջ Շել ադիշտի չի։ Բաչե վեկանում է բաժակի մեջ ավելի անհարմար կլիներ։ վեկանում է մի հատ բաժակ ու այդ բաժակի մեջ անում է ճիշիկը Ադո փնթի չի բանի մեջ ռակվինի մեջ անի։ Հարմար է Չէ, քննության պաչ է, հարմար չէ։ Հարմար դե միանշանակ սենց ով է Բաժակի մեջ Մի խոսքով վեկանում է այդ բաժակի մեջ անում է, այդ ռակվինայի մեջ թափում ասես ջուրը միասում ասես մի հատ Չէ, ջուր չկա։ դեղին տեղեր չմնա։ Ջուր չկա։ Հա, վայ ջուր չկա։ Կեսոնը։ Դա կեսոնը են լվացնում, հա։ Մի խոսքով իր ճիշիկը թափում է ու ինքը ջուր էր պատվիրեի դեպ, պատվիրել էի։ Պատվիրել։ Այդ թվերին ինչ պատվիրել։ Մի խոսքով այդ ռազմիկն է դուրը դախ սենսեցում, բացում է 3 լիտրանոց բան կա։ Ես խնդրում եմ բաժակի մեջ շռելուց հետո դու հարմարությունից մի չկա Մի խոսքով այդ բոչկով մտնում է Ռազմիկ Ձյաձյան, այսպես մի հատ մեծ բոչկա է, բոչկով մտնում է ու ինչ եղավ հետո։ Ինչ եղավ հետո։ Ու ինչ եղավ հետո։ Իսկ արաղի բաժակի մեջ փորձել ես։ Օքերի։ Չի կարա յավ Գրազով կանի։ Արա շատ արագ է փոխելու, էլի։ Այն որ սա տեկիլան շարում են սենց իրար հետ։ Շատ ինչի բաժակ։ Շամպայնի բաժակներն են, չէ, իրար վրա շատ։ Ֆորմուլա մեկը որ գազ կանի, առաջ փոխում են։ Դա այդ կոմոդ արդեն հոբի է դառել, ջոյ շամպայնի բաժակները շարում, բուրգած է, ցես կանգնում ես վերևն, ասես չխչալով է թողնես։ Ու գնում եմ ֆուրշետ մատակար։ Ատականը բաժակ լինու են դնելու, էլի։ Լավ, տղեկ դուք վարիանտները մտածեք, ես մի քիչ շփվեմ Լիլիթի հետ։ Ոնց ես Լիլի։ Հոյակապ։ Ինչ պլաններ կան հետագայում, ինչ որ նախագծեր, նոր երգեր։ Նախագծեր տեսնենք ինչ է լինում, նախագծերը որ գծենք։ Ինչ եղավ հետո։ Ինչ եղավ այդ։ Չէ, ինչ որ հետագայում պլաններ, նոր երգ սպասվում է։ Միանշանակ 2 կամ 3 կլինեն, բայց դեռ չգիտեմ էլի արժե թե չէ։ Քարզի։ Չէ, իմը բավականին նորմալ էլ հավաքում են, ասեմ քեզ։ Ինչ որ ուրիշ Միայնակ տղեկ են։ ինչ որ ուրիշ։ Չէ, շրջագայություններ ունեմ։ Ունես, որտե՞ղ։ Այո, մոտակա ժամանակ Կալուգա կգնամ, ամռան Շարցնենք վերջում մոտ։
Ոնց է հարմար է մեր կլայքի աթոռների վրա նստելը։ Շատ, իսկապես շատ հարմար է Բայց հույս ունեմ մենակ ուզում եմ նստելը նաև չէ։ ասել, որ ես վերջին ժամանակներում սուրճը քչացրել եմ, համարյա թե չեմ խմում, բայց անչափ համեղ է։ Թող սա գովազ չթվա, բայց իսկապես Բացի չի թվա։ Հա։ Հիմա տղաների ինչ որ տարբերակներ են Այո, գրում։ նկնդաս նկարում են։ Նկարում են։ Նկարում են, որ Լավ էլի, պատկերացնում եմ։ Ես կան ժամանակ մենք ենք պատկերացնում, չէ դու պատկերացնում։ Բայց կարող եմ հետևել, թե չեմ Ում կարող։ հետևել։ Չէ, լի, կանաս է թե Դին ուղղակի պետք է հաձենը, ուղղակի կարաս հանգիստ նստես։ Հա։ Աղաս, քո վերսիան լսում եմ ուշադիր։ Լիլոն, սենյակում։ Բաժակի մեջինը թափեց։ Դղ, մտավ ռազմիկը, այսպես մի հատ բոճկով։ Ինչ եղավ հետո։ Տեսնում։ Մի արա էլի։ Լավ, մի արա։ Լորեցիա, Լորին forever։ Արա օգնոկլասլիկի forever-ների Բայց լավ է։ Չէի կարող գրեմ, անգլերեն չգիտեմ, կա սխալ է։ Էս պրոստը էս փիշի։ Այդ հիշում եմ, հա։ Ռազմիկ Ձաջան։ Հա, լավն է։ Զուքարանը, Լիքնա։ Հա։ Լիլիթը։ Ծաղիկան։ Փոքր ժամանակ Լիլիթը։ Լիլիթի փոքր ժամանակները։ Էն ինչ է, էլին է։ Ո՞ր է։ Են փոքր ժամանակն է, չէ, լավ։ Հələ աղաս, հələ Մեկ ժամանակ էր։ Սենց ուրիշ էտիկետ չէր Աղաս նշել։ լավ։ Բաժակը։ Հա, հա։ Մի խոսքով ես հասկացանք այս սիտուացիան։ Հա։ Լիլիթը Տեսի։ Այդ վիճակներով արելա բաժակն Ռազմիկ Ձաջան թփ եկավ Լիլիթ ջան, բան այդ գրաֆինկենա ձեռը անես ջուրը խմի դե parza իզ մենակ եղել Լիլիթը, չէ, բայց չի, ես իմ բաժակում չի։ Այ Լիլիթ ջան, այդ բաժակի մեջ մենք շռում ենք ցավը տանենք։ Մեցած ունիտազը հանում ես պասրանով խմի թագավոր։ Ունիտազը տալիս է Լիլիթին, ջուրն է լսում է մեջը։ Ունիտազով։ Այդ քո տարբերակ։ Կապարը աղասի տարբերակի համար։ Դե, քո ինչ եղավ հետոն։ Էսի պալատը, Դե ինչ կապավան է կարել։ էսի կուլտուրայի պալատը, էսի զուքարանը։ Էդի կուլիսում պետք է Բայց նկարել։ նման է։ Հա? Հա։ Սենց է եղել։ Տոշնի ես էր։ Ուրեմն դու ստեղ էր, այս սենյակում էիր, Հա։ որ բան հետո պիտի ասպետը գա, քեզ ստուցանի, Հա, թրգի հա։ բան, այդ պալատն է, դու ստեղ էր, էսի ձեր սենյակն է։ Մի րոպե։ 3 լիտր։ Էսի սենյակն է։ Այն բանկանա, Էսի Ռազմիկ Ձաջան։ Հիշա՞լ։ Հա։ Հիշար ասում եմ։ Էս դու ես ես աղջիկ գեշ եմ նկարում։ Նորմալ է, փաս չի որ ինքը ջահելացի։ Այնպես չի Ռազմիկ Բայց Ձաջան։ ռազմիկի խազարել ես, ասեմ քեզ։ Էսի 3 լիտրանոց բանկեն, էսի բաժակը, էսի այդ դվածարանը քո ասած։ Ուրեմն ինչ ա եղել։ Ով արի դու Լիլիթ խաղա, էլի Նիկա։ Ոնց են խաղում լի։ Խաղա Լիլիթ խաղա։ Մի բանջի շոուի տակ խաղա։ Չէ։ Այ Ինչ շարժվում է սենց։ Լիլիթ Կարապետյան։ ես ռազմիկն եմ, արի մի քիչ ենքան, որ ինքը տենամ։ Ես ռազմիկն եմ, լիտրանոց բանկով եկել եմ։ 3 լիտրանոց։ Լիլ ջան, էսա ջուրը բերեցի, էս բաժակն էլ։ Ջուրը խմի։ Չես խմում։ Ջուրը խմի Լիլիթ ջան։ Չէ։ Չես խմում, չես զում։ Չէ։ Դե Լիլիթ ջան, վայ արեք։ Ո՞վ։ Արի շռել եք մեզ։ Հենց ա վերջացել։ Հատ չէր, Տիգրան։ Ուրեմն իմ վերսիան մի քիչ փոխել եմ, հա, ես այդ Երկը Լրիվ ուրիշ վերսիա։ Երկի բառեր եմ գրել, չէ։ Խմում ես, փաստացի դու խմում ես, համերգից հետո արի ենթադրենք դու 13 տարեկան ես, դու ես տարիքում այդ ամենը խմեցիր, համերգից հետո տուն ես գնում ու քեզ կայնացնում է գայիշնիկը։ Գայիշնիկը կայնացնում է, ասում է, ոչմ էլի աղջիկ ջան, թո արեք, աղջիկ։ Տիկին ջան, թո արեք, հո ես անում ու սենց եղքերես։ Ես ինչ է։ Վեկալ ես տանականը խմյար ես, շոու բիզնեսով ես ինչեր եք դուք խմում, արա էլի քշի գնաս դու զարա։ Սափարիկոյ վարիանտի համար։ Արա բակալի։ Հայկո, ինչ եղավ հետո։ Այ, Չնայած Մաշենյան։ Չկաստելով, այո։
բայց այս անգամ մի քիչ ավելի ձեցկի извращение է։ Այ ինչ լավ է։ Չէ։ Շատ։ Նայ, իմ վերսիայում երբ որ այդ ամեն ինչը լինում է, ոչ իմ այդ Ռազմիկ Ձյաձյան գալիս է, այդ բանկեն դնում է դեմը, ասում է Լիլիթ ջան, խմի ու լցնում է այդ բաժակի մեջ, ասում Լիլիթը չգիտի հիմա խմի, ինչ անի, զզվում է մի կողմից, բայց դե հիմա չի կարա ինքը արդարացնի այն, որ չի խմում, բան, սենց վիճակ է։ Դուռը բացվում է այդ պահին, ներս է գալի մի հատ մեծ բաժակ, ու ասում է ով է երեխուս վրա չիշի կարը։ Սենց այդ բաժակին դեպքում չծածի։ Ես քո ֆանտազիայից Լին, իրականում մեզ բոլորիս հետաքրքիր է, թե ինչ եղավ հետո։ Պատմության շարունակությունը Ռազմիկ Ձյաձյան տենց մտավ, ասես Լիլիթ Կարապետյան ջան, տես Ռազմիկ Ձյաձյան ինչ լավ ջուր ա բերել ու ձեռքը տարավ հենց այդ բաժակին, ջուրը լցրեց ու այսպես տալիս է ինձ որ խմեմ։ Ես արդեն լավ չեմ, մամաս ընդ է։ Ու շատ Մամաս է։ Մամա ոնց է խմում ջուրը նա ցույց տա։ Դե գործակից են դնում, ինչը խմի թե չի խմի։ Մամա Լիլիթ քիչ ես խմում։ Ռազմիկ Ձյաձյան։ Լիլիթ։ Մամա դու ես։ Ռազմիկ Ձյաձյան պտտվում ասում է, տիկին ինչու եք ծիծաղում, ասում է, «Ոյ, շաշմաշ բաներ անում դրա համար»։ Էդել մենք միշտ իրավիճակից դուրս գալու ժամանակ շաշմաշ այդ բաները ի հայտ են գալիս։ Մի խոսքով Ռազմիկ Ձյաձյան էսպես ինքը տորքան գեղի նման կանգնած, բաժակը տալիս է որ պիտի խմեմ, ես ելք չունեմ։ Իմ միակ ելքը էնա, որ պիտի խմեմ։ Ոչ ելք ուներ, որ չիշի գեցվա։ Մի խոսքով, բաժակը վերցրեցի, ամեն ինչ անջատեցի։ Ոչ առաջի անգամն է, ոչ Քաշեցի Ինչ գլուխը։ անջատեցիր։ Ուղեղս։ Հա, ես լույսերը անջատել ռոմանտիկ։ Բայց փորձել ես այդ դեպքից հետո միացնես։ Ու նայեք մի հետաքրքիր բան ասեմ։ Ես խմեցի, մամաս են որ մեղքը վերջում եկա, մինչև այդ ծիծաղում էր, բայց հետո այդ իմ վիճակից ու արդեն երկրորդ բաժակն էլ ուզեցին ու իսկ հաճելի թվաց։ Ավտարը դժվարն առաջինն է։ Իսկ դրա հետ զատուսկին որն է։ Այն որ երկչույները ձու են խմում, որ ձեռը բացվում, Լիլիթը չի կսում։ Խմենք Երկու բացվում։ տարի հետո փոքրիկ այսպես գրքեր դուրս եկան միզաբուժություն։ Ու այդ գրքերը որ դուրս եկան ես դուք որդ եք որ ես այդ Որդ եք ես մի խոսք խմում էի։ իրական Պատմությունը դու լսեցի 4 վարիանտ, ում է ամենալավ վարիանտը։ Ով էր։ տղաների պատմությունների ամեն մեկի մեջ էլ յուրահատկություն ու շատ Մեզ կար։ ուժեղ բան։ Բայց այն որ սենց ես մի քիչ ավելի ինչքան էլ հումոր, ես մի քիչ սիրում եմ այդ ամեն ինչի մեջ մի քիչ սենց մաքրություն, որը փոքրիկ ու մեծ բաժակի մեջ։ Ծափարենք հայցոյի վարիանտը։ Միատնվեր հայքերի։ Միատնվեր։ Ես եթե դե տարբերակ չկա բաժակը ձեռը տարիք։ Դու գիտես ինչ անես։ Խմի։ Սպասի առաջ մի արի էլի։ Այգո Մի արի թող ինքը ուզա։ Ինքը կռացած առաջ մի գնա։ Ես գամ առաջ։ Լիլիթ Ձյաձյան։